Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք Ֆանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի տնօրենի տեղակալ ուռուցքաբան Վիրաբույժ Արթուր Ավետիսյանին և Ֆանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի բժիշկ ռադիոլոգ Սոնա Ջիլավյանին, բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Հոկտեմբերը կրծքագեղձի քաղցկեղի իրազեկման ամիս է, մեր այսօրվա ասուլիսի նպատակն է կրկին անդրադառնալ այս հիվանդությանը, խոսել վիճակագրական տվյալներից, դինամիկայից և կանխարգելիչ միջոցառումներից։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան, երևի ձեզնից սկսենք, խնդրեմ ներկայացնեք վիճակագրական տվյալներ, թե Հայաստանում մոտավոր ամեն տարի քանի կրծքագեղձի քաղցկեղի նոր դեպք է գրանցվում և ինչի մասին են խոսում այդ թվերը։ Բարև ձեզ, նախ շնորհակալ եմ հրավերի համար, շատ կարևոր են նման հաղորդումները և ոչ միայն հոկտեմբերին։ Վիճակագրությունը հետևյալն է, հիվանդացությունը Հայաստանում մոտավորապես նույն պատկերն ունի, ինչ որ շատ երկրներում և ավելին ասեմ եվրոպական որոշ երկրներում վիճակագրական հիվանդացության առումով տվյալները շատ ավելի վատն են։ Տարեկան մոտավորապես 1300 նոր կրծքագեղձի քաղցկեղի դեպք ենք գրանցում Հայաստանում։ Համեմատության համար ասեմ, որ դեռ 2000 թվականին այդ թիվը մոտավորապես 600-ից մի փոքր ավելին էր, այսինքն ավելին քան կրկնապատկվել է քանակը։ Մտավոքի ցուցանիշը սա։ Ցուցանիշը ամբողջ աշխարհում այս տենդենսը, ամբողջ աշխարհում և պատճառները բազմաթիվ են, ավելին ասեմ, որ հայտնաբերած քաղցկեղ հայտնաբերած կանանց շրջանում 70%-ի մոտ ընդհանրապես որևէ ռիսկի գործոն չկա, այսինքն միշտ չէ, որ կարելի է բացատրություն տալ, ինչու է քաղցկեղը հայտնաբերել տվյալ կնոջ մոտ։ Մենք ունենք գերխնդիր, այսօր ամենահայտնի արդյունավետ մեթոդը պայքարի, դա վաղ հայտնաբերումն է։ Դրա համար և կրծքագեղձի քաղցկեղը, այսպես ասած, այն քիչ քաղցկեղներից է, որը վաղ հայտնաբերման դեպքում շատ զգալի տարբերություն է տալիս բուժման արդյունքների մեջ։ Իսկ կասեք հիմնականում, որ տարիքային խմբերի մոտ է նկատվում և արդյոք այս թվերի ավելացմանը նաև նպաստում է այն, որ նախ հետազոտությունների որակական առումով ավելի լավ մակարդակ ունենք տարեստարի և հանրությունը սկսել ավելի շատ իր առողջությանը հետևել և ավելի հաճախ է գնում հետազոտության։ Միանշանակ ճիշտ եք, հետազոտությունները և սարքավորումները իրենց դերը ունեն և համեմատած նախորդ տարիներին, անգամ ավելի վաղ ժամանակներին, հիմա դիմելությունը շատ ավելի բարձր է, բայց մենք շատ հեռու ենք անհրաժեշտից, շատ հեռու ենք, դեռ բավականին աշխատելու կա ունենք, թե մենք որպես բժիշկ այդ առումով իրազեկելու և դուք որպես լրատվամիջոց։ Բնականաբար որոշ ծրագրեր են նաև ավելանում հանրապետությունում, անձինս հայտնի սկրինինգային ծրագիրը պիլոտային, որին որպես հետևանք այս տարի, հաջորդ տարի այդ թվերը կփոխվեն և կարծում եմ 1300-ի փոխարեն կլինի մոտ արդեն 1600 տարեկան նոր դեպքի մասին խոսքը։ Իսկ որ տարիքային խմբերում ավելի հաճախ նկատվում։ Հայաստանում դա միջինում ամենահաճախ հանդիպող տարիքը դա 45-ից 55 տարեկանն է, այսպես ասած պիկը է, մի քանի պիկ է լինում, հա, եւ մյուսը 65-ից բարձր տարիքում կարող է լինել։ Շնորհակալ եմ, խնդրեմ Սոնա Ջիլավյանի խոսքը փոխանցենք, այստեղ կանխարգելման գործընթացի մասին խոսվեց և այն կարևորվեց, խնդրեմ որպես մասնակետ նշեք, կանխարգելման գործընթացը որպես առավել ասնավետ մի ինչ ցուցումներ են անհրաժեշտ, որ տարիքից է անհրաժեշտ ամեն տարի, չգիտեմ, ստուգվել և այլն, և ստուգումը ինչ են ինձ ենթադրում։ Ընդհանրապես ուզում եմ նշել, որ կրծքագեղձի հետազոտության համար տարբեր մեթոդներ կան, նույն ուլտրաձայնային հետազոտությունը, մամոգրաֆիան, ռենտգեն, մագնիտոռեզոնանսային տոմոգրաֆիան, բայց կրծքագեղձի քաղցկեղի հայտնաբերման գործում դեռևս արդիական է մնում և ոսկե ստանդարտ է համարվում ռենտգեն թվային մամոգրաֆիան։ Մենք օգտվում ենք ամերիկյան ուղեցույցներից և ըստ այդ ուղեցույցների բոլոր կանայք, որոնք արդեն 40 տարեկանը
Lerațele, ait canal șorceanum, dar în mec catarume mamografic hetazotuțiun. Carasuniți, carasun ciorstare can în cați hatvațum, țancalie catarel mamografic hetazotuțiun, dar în mec cam iercu tar în mec în cam, is carasun hingiți sunt ciorstare can taricum, canaic partadir, dar în mec petche hetazotven mamografic metodov, canivor, ais taricum amena hajaha, handibum, cărsca gherzi, carschere. Hi sunt hing tare canic varțăr, canans, hortetăr vom, dar în mec cam, iercu tar în mec an cam hetazotvel, iscut sunt tare canic heto, arten, paciente incneandrum, hetazotvel te voci. Uzumem nășel vor mamografian da bațaric metode vor în evoluțiune talis cachere haitna berel, hens amena scăzvânacan etapum, sahmna in pulum, ince șat care vore hetaga bujman metodi întruțean hamar. Nele vor tari ca în cămbume afenalează sonografia mamografia, asumen vor iete amende cum ca hait na bervați vanduțiune, mamografia din câte ara gaita in avelișat, din ca se Da, ira canuțiană, iarche ci am apatas, hanum, benacciuțiană, în carții că vor mamografia în care o revenea să ascenel organismin, cam arten arca goiațiuțiun nerin aveli activați snel, nu în biopsianere, nu în prengen mamografia, vor în carții ca canant șurceanum, e voci mie în canant, vor în care o activați snel, arten arca goiațiuțiun nere, triang mifen, e ce în hamapatas, hanum, ira canuțiană, e, dar mi-a în mers mod și catarum, am buc așharum e hamarvum mamografian cărscagherzi usumnasirutyan hetazotutyan voske standard. Baron Avetisyanen nshets vor dimelyutyun esteyutyan avelatsel e ha nkatum e vor khagakatsnel ushadrutyun e darpum irents arogutyana sakayn der tsankali artyunk kam tsankali makardakutyun en zer ports inch e tsis talis hajakh e linum vor bartsi thogi vichakum en arten dimum hetazotutyan te tesduk elek tesnum vor khagakatsnel avli shat en ushadrutyun darpum. Իհարկե մի փոքր այս սկրինինգային ծրագրերը, ակցիաները, որոնք որ իրականացվում են, ստիպում են, այսպես ասած, մեր քաղաքացիներին ավելի հաճախ հետազոտվել և հետևաբար քաղցկեղի հայտնաբերումը ավելի վաղփուլերում և ոչ միայն վաղփուլերում ավելի հաճախացել է, իսկ դիմելության հետ կապված կարող եմ ասել, որ միևնույնն է, բարձի թողի վիճակներ շատ ենք հանդիպում, երբ կինը ակնհայտ գոյացության առկայության դեպքում նույնիսկ չի դիմում բուժհաստատություններ, ինչ-ինչ պատճառներով, և նաև ուզում եմ նշել, որ երիտասարդների մոտ նույնպես բավական հաճախ հայտնաբերվում է կրծքագեղձի քաղցկեղ և երիտասարդների նույնպես խորհուրդ է տրվում մինչև 40 տարեկան ուլտրաձայնային հետազոտություն անցնել. Ավելի լավ լինի, եթե վաղ ենք հայտնաբերում, կասեք բուժման, կյանքի որակի առումով, ինչպիսի մակարդակ ունենք Հայաստանում, կրծքագեղձ, մոտ ասում են մոտ 50% հնարավոր է բուժում ապահովել, եթե վաղ փուլում են հայտնաբերում. Եթե հայտնաբերում են զրոյական փուլում, դա այդ բուժվելու, ամբողջովին բուժվելու հավանականությունը ընդհանրապես մոտենում է 100%-ի, և մի բան ավելեմ, եթե կարելի է գոլեգայիս խոսքին, բիոպսյաների հետ կապված, դա իհարկե մեծ խնդիր է Հայաստանում, շատերը խուսափում են բիոպսյայից, ենթադրելով, թե դա կարող է ագրեսիվացնել ուռուցքը, և այդ հարցի պատասխանը այնպես չէ, որ միայն Հայաստանում է հետաքրել, և դեռ 80-ականներին շատ մեծ հետազոտություն է իրականացվել, դա տասնյակ հազարավոր կանանց ուսումնասիրել են բիոպսիա անելու և չանելու պարագայում, և ապացուցվել է, որ որևէ այսպես ասած բացասական կողմ իր մեջ չի պարունակում բիոպսիան, և հակառակը անգամ որոշ դեպքերում բիոպսիա չանելու դեպքում հնարավոր է սխալ բուժում նշանակվի, որը բնականաբար ավելի վատ արդյունք կստանաք։ Սա ինչ վերաբերվում է բիոպսիային, ինչ վերաբերվում է փուլերին, կարող ենք երևի սկրինինգից այսօր մի քիչ ավելի մանրամասը կխոսենք, բայց մինչև սկրինինգի մասին խոսելը ասեմ, որ
Նախկինում վաղ փուլերը, եթե նրանց համարենք 0 առաջի կամ երկրորդ փուլերը, տոկոսը կազմում էր մոտ 50-60% ընդհանուր կրծքագեղձի քաղցկեղի մեջ, բայց այն մարզերում, որտեղ մենք սկսել ենք հիմա սկրինինգային հետազոտությունները, այդ տոկոսը շեշտակի փոխվել է եւ արդեն գերազանցում է 85%-ը, հա, եւ մոտենում է արդեն 95%-ի, դա 90%-ի, դա բավականին լավ ցուցանիշ է վաղ փուլերի այդ նաբերման։ Բնականաբար դա չի կարող չանդրադառնալ բուժման արդյունքների վրա։ Եվ բացի դրանից վաղփուլում հայտնաբերած ուռուցքը ոչ միայն ապրելիության առումով նշանակություն ունի, այլ նաև բուժման ընթացքի, բուժումը հաճախ ավելի մեղմ է լինում։ Ենք հաճախ լինում է, որ կարող պատահել պացիենտը քիմիոթերապիայի կարիք չունենա, այսինքն լրացուցիչ ավելի ագրեսիվ բուժման կարիք չունենա, կարիք չունենա կրծքագեղձի հեռացման, հա, եւ ընդհանրապես փոքրիկ վիրամիջամտության արդյունքում ազատվի այդ ուռուցքից։ Շատ լավ, մեր գործընկերներից եկած հարցերից միջեցնեմ R68 դեմիցի հարցը։ Հայաստանում տարեկան ախտորոշվում է կրծքագեղձի ավելի քան 1300 նոր դեպք, ասած եք խնդրեմ ամենաշատը Հայաստանի որ մարզերում է գրանցվում դեպքերը, եւ հաջորդ հարցը ստեղծան անդրադարձակ քանի տարեկաների շրջանում են դեպքերը գրանցվում։ Տարեկային կարծես թե պատասխանեցինք։ Մարզերը, տեսեք, երևի պատահական չէ, ընտրված սկրինինգի մարզերը, որ Տաուշ, Լորի եւ Սյունիքի մարզերում համեմատաբար մի փոքր ավելի բարձր է քաղցկեղի տոկոսը եւ նաեւ Երևան քաղաքում։ Չունենք հետազոտություններ պատճառները պարզելու համար։ Շատ լավ։ Սկրինինգային ծրագիրը խնդրեմ ներկասնեք, ինչ են իրենց ենթադրում, շարժական կենտրոնը ճիշտ եմ հասկանում, լինում եք տարբեր մարզերում ձեր մասնագետներով, եւ նախապես գրանցվում են, ոնց է կազմակերպում այդ գործընթացը։ Շատ լավ։ Ուրեմն, ինչ է ընդհանրապես իրանից ներկայացնում սկրինինգը։ Սկրինինգը դա պրակտիկորեն առողջ կանանց, այսինքն ասիմպտոմատիկ ոնք չունեն որևէ գանգատ, կոնկրետ կրծքագեղձի դեպքում, հա, համատարած մամոգրաֆիկ հետազոտությունն է, որի արդյունքում հնարավոր է հայտնաբերել ուռուցքային գոյատություններ կամ նախակացկեղային վիճակ ամենավաղ փուլերում, հա, որի մասին կինը ինքնուրույն, եթե չդիմեր մամոգրաֆիկ սկրինինգային հետազոտության, ինքնուրույն կարող է իմանալ մի քանի տարի անց, որից բնականաբար կփոխվեր ամբողջ բուժման ընթացքում սպասելիքները։ Սկրինինգային ծրագիրը Հայաստանում առայժմ պիլոտային է եւ ընդգրկում է միայն Սյունիքի մարզը, Տաուշի եւ Լոռի մարզը։ Առայժմ շատ մեծ հույս ունենք, որ եւս մեկ մարզ կավելացնենք։ Ծրագիրը իրականացվում է Եվրասիական զարգացման բանկի եւ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հետ համատեղ իրականացնող մարմինը ռուսկաբանության ազգային ֆանաջենանբան ռուսկաբանության ազգային կենտրոնն է։ Իրանից ենթադրում է հետևյալը, մենք ձեռք ենք բերել շարժական թվային մամոգրաֆ բավականին բարձր որակի համաշխարհային հայտնի բրենդից, որը որ շրջում է վերնշալ մարզերում եւ իրականացնում են մամոգրաֆիկ հետազոտություններ։ Կանայք այս տարիքային խումբը, որը ընտրված է 50-ից 69 տարեկան է, դա եվրոպական բոլոր ուղեցույցներով ընդունված տարիքն է, որը որ ցույց է տալիս ամենաբարձր ծախս արդյունավետությունը սկրինինգի առումով, թե հայտնաբերելիության, թե ծախսված գումարների եւ թե հետագայում սպասվելիք արդյունքների, այսպես ասած, ամենաոսկե համադրությունն է, եւ այդ տարիքի կանանց տեղամասային բժիշկը իրենց հրավիրում է հրավիրում է իր մոտ, բացատրում է պատշաճ ձևով, ինչ է իրենց ներկայացնում սկրինինգը, ինչ է կրծքագեղձի առողջությունը, ինչ ակնկալել ընդհանրապես այս հետազոտությունից, ինչպես է դա անցկացվում, նրանց բաժանվում են ընդհանրապես տեղեկատվական թերթիկներ, այդ ամենի հետ կապված բոլոր բժիշկները, մոտ 300 տեղամասային բժիշկ վերապատրաստում են անցնում պերազիկ, թե ինչպես պետք է անցկացնել, հերթագրում են, հա, էլեկտրոնային հերթագրում է լինում, ընտրվում են օրը իրենց հարմար, ժամը անգամ, եւ կինը մոտենում է շարժական մամոգրաֆին, որը սովորաբար կանգնում է շրջ կենտրոնում եւ անցկացնում է իր մամոգրաֆիկ հետազոտությունը, որից հետո գնում է տուն։ Մամոգրաֆիկ հետազոտության արդյունքները օնլայն տարբերակով հայտնվում են ռուսկաբանության ազգային կենտրոնի արխիվում, նրանք ուսումնասիրվում են մեր բժիշկների կողմից, ռադիոլոգների,
կողմից եւ ուսումնասիրության արդյունքում արդյունքը մուտքագրում է նույն էլեկտրոնային համակարգ, որը որ կարողանում է տեսնել տեղամասային բժիշկը եւ արդեն համապատասխան մյուս քայլերը անել։ Օրինակ, եթե ամեն բան նորմալ է, տեղեկացնել կնոջը, որ իրեն մոտ ամեն ինչ նորմալ է եւ խնդրեմ մետազոտվեք հաջորդը 1 կամ 2 տարի անց, եթե կա որևէ կասկած, այդ կնոջը հրավիրում են ռուսկաբանության ազգային կենտրոն լրացուցիչ ավելի խորացված ուսումնասիրություններ անելու։ Այդ ամենը կատարվում է սկրինինգի շրջանակներում եւ անվճար։ Խորացված ուսումնասիրությունները, դա, այսինքն, եթե կարիք կա լրացուցիչ մամոգրաֆիան է, ավելի, օրինակ, թոմոսինտեզով, դա սոնոգրաֆիան է, դա զննումն է եւ եթե կարիք է լինում անգամ բիոպսիան իր հյուսվածաբանական քննությամբ, այդ ամենը նույնպես կատարվում է անվճար։ Այն ախտորոշման հաստատումից հետո լրացուցիչ բոլոր հետազոտությունները լարվում են անվճար։ Ախտորոշման կասկածի ժամանակ, այո, միջև հաստատելու կամ հերքելու պահը բոլորը անվճար են անվճար։ Այն պահից, երբ որ հաստատվում է կրծքագեղձի քաղցկեղը, այդ պահից սկսած ծրագիրը շահառուի համար ավարտվում է եւ, այսպես ասած, ինքը միանում է պետական այն ծրագրին, որից որ շահառու են բոլոր քաղցկեղով պացիենտները։ Այսինքն կարող ենք ասել եւ ֆինանսական եւ ֆիզիկական եւ ֆինանսական մաչելություն է ապահովում հեռավոր մարզերում գտնվող մեր քաղաքացիների համար այս շարժական կենտրոնով։ Անվճար է իրականացվում այդ ամենը։ Դա ֆիզիկապես պարզ չեն հասնել Երևանում եւ ստուգվել շարժական կենտրոնի։ Այո, մենք փորձել ենք, մենք հասնենք իրենց մոտ։ Եվ ընդհանրապես այս պիլոտային ծրագրի նպատակն է ոչ միայն իհարկե առաջին նպատակը իջացնել մահացությունը տվյալ մարզերում, բայց նաեւ մեր համար վերծանել բոլոր այն խնդիրները, եթե դուք գտաք, հետո դրա մասին էլ կխոսանք, որոնք մենք հանդիպում ենք սկրինինգի ընթացքում եւ որոնք որ անպայման հաշվի առնենք հետագայում, երբ որ կունենանք համապարփակ ամբողջ Հայաստանի համար կանոնավոր սկրինինգ։ Մեր գործընկերներից խնդրում են ճշտել, թե տարեկան այս 3 մարզերում եւ շարժական կենտրոնում հետազոտության են անցնում քաղաքացիների քանի տոկոսի մոտ է հաստատվում կրծքագեղձի քաղցկեղը։ Այո, իհարկե։ Նախ ասեմ, որ 21 թվականի հունվարից ենք սկսել սկրինինգային ծրագիրը, մինչեւ այս տարվա մինչև այսօր կարելի ասել, հետազոտել ենք 15,000 կին, 15,000 կնոջ մոտ, նրանցից 1,000-ին հրավիրել ենք լրացուցիչ հետազոտությունների, այսինքն որովե կասկածելի օջախ են տեսել մեր բժիշկները, հրավիրել ենք կրկնակի հետազոտության, ցավոք սրտի նրանցից միայն 700-ն են ներկայացել, եւ այդ 700 հետազոտվածներից 162-ի մոտ հյուսվածաբանորեն հաստատել ենք կրծքագեղձի քաղցկեղը, մնացածի մեջ ճնշող մեծամասնությունը հերկվել է, որևէ վտանգավոր գոյացության առկայությունը նրանք ուղարկվել են տուն, եւ կա մի փոքր տոկոս, ովքեր որ մեզ մոտ հասնելուց հետո հրաժարվում էին բիոպսիայից, որի խնդրի մասին ձեր հետ խոսեցի, այդ 162-ը ստանում են մասնագիտական բուժում։ Ասեմ, որ 38% են ներկապային միջինում կազմում այցելությունը, այսինքն 50-ից 69 տարեկան գրանցված կանայք տարվա մարզի, նրանցից 38%-ն է այցելել շարժական մամոգրաֆը, մենք ակնկալում ենք մի փոքր ավելի ակտիվ լինեն մեր հայտնանակիցները։ Ինչ վերաբերվում է այդ 162-ին, նրանցից 80%-ից ավելին արդեն գտնվում էին վախփուլում, այսինքն նրանք փաստացի որևէ գանգատ չունեին եւ որևէ կասկած չունեին, որ իրենք առողջ էին, բայց մամոգրաֆիկ հետազոտության արդյունքում հայտնաբերվել էր ուռուցքը եւ նրանք արդեն ստանում են մասնագիտացված բուժում։ Այսինքն փորձ ինչ է ցույց տալիս, հիմնական դժվարությամբ են գալիս հետազոտությունների մարզերում։ Ոչ միայն մարզելում, ցավոք սրտի այո, դժվարությամբ են գալիս եւ մենք հաճախ շփվում ենք, փորձում ենք պարզել պատճառը, կանանց ճնշող մեծամասնությունը նույն պատասխանն են տալիս, որ բա որ ինչ որ բան գտնեն, ես վախում եմ ինչ որ բան գտնեն, ես իհարկե հակադարձում եմ դրան, որ բա որ ունեք ու չիմանաք, ավելի վտանգավոր է, հայտնի է, որ ինֆորմացիան պաշտպանվածության ինչ որ զգացում է տալիս եւ նաեւ բուժվելու հնարավորություն։ Դեք ինչ լավանդուք, ինչ կավելացնեք, ինչու են խուսափում ստուգումներից։ Պես կարծրատիպեր կան մարզերում, թե Երևանում եք նկատում։
Ինչպես մարզերում, այնպես Երևանում նույնպես, ինչպես նշեց իմ կոլեգան, հետազոտվելը մի փոքր բարդություններ է առաջացնում մեր կանանց շրջանում անհայտ պատճառներով. Որոշ կանայք նշում են, որ ուղակի վախենում են կոնկրետ մամոգրաֆիկ հետազոտությունից, որ այդ սեղմելը կարող է որևիցե բան իրենց կրծքում առաջացնել, ուզում եմ նշել, որ նմանատիպ բան ընդհանրապես հնարավոր չէ։ Որոշ կանայք նույն մեր բժշկի ասած վախենում են գան միգուցե ինչ-որ բան հայտնաբերվի իրենց կրծքում, պատճառները տարբեր են, բայց եկացած արդեն պացիենտները, ովքեր արդեն հաճախում են մեզ մոտ, հետազոտվելուց հետո կարծես թե դա վերանում է իրենց մոտ այդ կարծիքը և սկսում են պարբերաբար հետազոտել։ Ուզում եմ նշել, որ այո, մեզ մոտ այցելած պացիենտները, անկախ նրանից նրանց մոտ բարուրակ փոփոխություններ են հայտնաբերվում, թե ընդհանրապես ոչինչ չի հայտնաբերվում, արդեն սկսում են հաճախել իրենց, եթե ոչինչ չկատարին մեկ անգամ, եթե ինչ-որ բարուրակ փոփոխություններ 6 ամիսը մեկ, իսկ եթե արդեն չարուրակ ուռուցքի կասկած է կամ արդեն չարուրակ ուռուցք մեզ մոտ մամոգրաֆիկ դիագնոզված, արդեն այցելում են մամոլոգների, խիրուրգների և ստանում համապատասխան բուժումներ, բիոպսիաներ, վիրահատություններ։ Մի բան ավելացնեմ, մի այսպես զավեշտալի փաստ կա, ուզում եմ ֆիքսեմ դա, ցավոք սրտի երբեմն անգամ հայտնաբերում ենք վաղ փուլում և կինը հրաժարվում է հետագա բուժումից։ Դա բնականաբար մենք այդտեղ մահացության տոկոս չենք կարողանա իջացնել, եթե մենք հայտնաբերենք վաղ փուլում, բայց ինքը ընդհանրապես չբուժվի, բնականաբար դա ամենադժվար կետն է մեր այս ամբողջ պատմության մեջ, և մենք թե չբուժվածներին, թե ընդհանրապես չներկայացածներին լրացուցիչ հետազոտությունների, որպեսզի ճշտենք կամ հերքենք կամ հաստատենք ուռուցքը, նրանք փաստացի կազմում են 300-ից ավելին ընդհանուր առմամբ, այսինքն այդ 300-ից ավելի մեջ միգուցե ինչ-որ մի քանի տասնյակ կին ունի ուռուցք կամ չգիտի կամ չի ուզում բուժվի, մենք իրենց հետ պարբերաբար հեռախոսա զրույցներ ենք ունենում, որպեսի կարողանանք հասցնել նրանց, քանի որ օգտվելով առիթից, որ երկիրը փոքր է, կարող ենք 300 ու այսպես ասած զանգահարել, հասկանում եք, որ այդ թվերը փոփոխական են, ամեն օր փոփոխվում են, շատանում քչանում, բայց մենք նրանց չենք անտեսում և փորձում ենք ամեն կերպ զանգահարել և հրավիրել լրացուցիչ հետազոտությունների կամ բուժման։ Եվ մի հարցի համար եմ ուզում նաև շեշտել մեզ ընկնդողներին, ես նշեցի, որ 38%-ն է այդ տարիքային խմբի միայն այցելել շարժական մամոգրաֆ, այսինքն 70%-ից ավելի կանայք չեն էլ այցելել, եթե տեսականորեն ենթադրենք նրանք էլ գային, որևէ սահմանափակում չի ստեղծում սկրինինգային ծրագիրը, նրանք էլ կհետազոտվեին, ապա մեր ստացված այս թվերը միգուցե անգամ կրկնապատկվեին, ստացվում է, որ մարզում կան կանայք քաղցկեղով, ովքեր ապրում են, բայց որևէ կերպ չեն ուզում հայտնաբերեն դա։ Չեն այցելել, չեն հետաքրքրվել, թե մասնակցել։ Չեն գալիս մեքենայի մեջ, այսպես ասած, հետազոտվելու, չնայած որ իրենց տեղամասային բժիշկը կանչում է։ Ես ավելացնեմ, որ մեզ մոտ հաճախած արդեն մարզերից սկրինինգային ծրագրին մասնակցած կանայք, նույնիսկ գրեթե բոլորը նշում են, որ եթե այս ծրագիրը չլինեին, իրենք ընդհանրապես չէին հետազոտվել, այսինքն այս ծրագիրը նույնպես ինչ-որ առումով ստիպել է նրանց հետազոտվել, ինքն մարզերում մարդիկ ընդհանրապես նույնիսկ այդ տոկոսը, որը որ հիմա հետազոտվել է, նույնիսկ իրենք չէին հետազոտվի, եթե չլիներ այս սկրինինգային ծրագիրը։ Տեսեք, ես որպես կլինիկ ցիստ, որը Իվանների հետ աշխատում է, իմ մոտ հաճախող պացիենտները, երբ որ գալիս են իրենց հարազատների հետ, և եթե հարազատը այն տարիքի է, որ ցանկալի է կատարել մամոգրաֆիկ հետազոտություն, երբեմն այնպես համոզելով պարտադրում եմ, որ եկել հասել եք հիվանդանոց, խնդրում եմ նկարեք, և այդ մասնավոր դեպքով, որպես մասնավոր բժիշկ, նման դեպքում ես 4 անգամ հայտնաբերել եմ չարուրակ ուռուցք հարազատների մոտ, որոնք պարզապես եկել էին իրենց մյուս հարազատի հետ օգնելու, այսինքն եթե ասենք մի մասնավոր դեպքում 4 դեպք հայտնաբերել, պատկերացրեք, երբ որ դա մասսայական է իրականացվում, որքան դեպք ենք բաց թողնում կանանց չայցելելու պատճառով։ Իսկ կան այսպես
Naik, da, amena hața, hanțo, hartnele, ragrovneri, cohmit, baietes, jamena, kintaval, cum e ahtanășanele, baietes, mama, o tețumă, antana, pe spohelem, pe cine îi spase la ahtanășanele, când e tenis pe ahtanășanca, pe cine ne-am starbera, el s-a lăvat ahtanășanele, te va ahtanășanele, pe cine al brijiști, e parzel, da, te ramar, isc, antana, pe cine e tazot, vei jamena, ca jamena, arant vor avea ahtanășanele, sa principe pohmen. E, e pe mine, anciu mai cartic, te șateng, hosum, cărți. Gărzi cați cheriți, uzmăm havatați nem dvez, vor ete ha mateng zargați ți căneriet, mi mi ațăl înangrerii Europai, meng șat chice în hosum am mat neranță. Da a inteh amen urechea ca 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 in transportiverea gârvați linii meți banerne, testnec și închivrea, tetarnerii hete vom amen urec. Mi ceva încam și a tereri ca vor încă gorța tun pe anjume ait că nociți ir. Tarecan, հետազոտության արդյունքները անձնական գործում դնելու. Այսինքն, ամեն կերպ պարտադրում են. Իմ ասած 38%-ը, օրինակ, Գերմանիայում գերազանցում է 60-70%-ը, որ գալիս են հետազոտվելու, ռիսկի խմբի կանեկ. Սկանդինավյան երկրներում գերազանցում է 90%-ը. Մարզերը նշեցիք Տավուշ Լորիսյունիկ, ասացիք, որ հնարավոր առաջիկա նոր մարզեր ավելանան, արդյոք հայտնի է քննարկում են, որոնք են որոշությամբ եք շարժվելու։ Քննարկում ենք, աշխատում ենք, ընդգրկենք նաև Շիրակի մարզը։ Ինչ որ չափանիշներ կան ընդգրկվելու առումով, թե ուղղակի ստանդարտ տարածում եք արդեն մյուս մարզերին։ Մենք շատ հույս ունենք, որ ծրագիրը երբևէ չի ավարտվի, բայց դա միայն մի մեզանից չի կախված, որպես իրականացնող մարմին։ Եղավ, շնորհակալ եմ շատ, հարցերը մեզ բարվեցին, դուք հավելելի բան եք, ձեր խորհուրդը մեր կանանց։ Ուզում եմ մեր կանանց հորդորել և խնդրել, որ անկախ նորից եմ ասում գանգատների բացակայությունից, տարին մեկ անգամ ժամանակ հատկացնեն 15-ից 20 րոպե, հետազոտեն իրենց կրծքագեղձերը, որպեսզի խուսափեն մի շարք բարդություններից։ Միայն ուզում եմ ասեմ, մի վախեցեք, ես կարծում եմ, չի մանալ ավելի վախենալու է, իսկ եթե վաղ ենք հայտնաբերում, դա շանսեր այնքան բարձր են բուժվելու, որ դա ինչ-որ կարելի է կյանքի փորձության մի հատ պահ ընկալել և վերջ։ Շնորհակալ եմ շատ, ձեր գործերին հաջողություն։